Axolot, Voyaj, Ajaravetu. Խաղաց լոթեր, ընտրիր քո սիրելի վայրն ու շահիր 30 անմոռանալի ճամփորդություններից մեկը եւ քո մասնաբաժինը 800 000 անվճար սպիններից. Ajaravet.am. Միշտ ստացիր ավելի. Ժամադադարի եթերում այսօր զրուցելու ենք դերասան օպերային երգիչ տենոր Արման Նշանյանի հետ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Մեր զրույցը թերևս սկսենք մի շատ կարևոր երևույթին անդրադարձ կատարելով։ Այս տարի Կոմիտասի 150-ամյակն է, եւ դուք ֆիլմ եք պատրաստել։ Ահա ներկայացնենք, ինչ ֆիլմ է, ովքեր են դերասանները, ինչ սցենարը, հատկապես ով է պրոդյուսերը, երբ է լինելու առաջնախաղը կամ շնորհանդեսը։ Սկսեմ ամենակարևորից, որ այս ամբողջ ֆիլմի միտքը ծագել է հրաշալի կնոջ կոմից, որ պատմությունն է գրել մեր ֆիլմի, Սիրվարդ Քավուկյանը։ Նա, մենք իրար հետ աշխատում ենք արդեն քանի տարի, Անուշ օպերա ենք մենք Ամերիկայում իրագործել, Գիգոր ենք պատրաստվում իրագործել, եւ այդ ընթացքում ինքը մի պատմություն էր գրել, որը թրքուհու եւ հայուհու ընկերության մասին էր, Կուտինայում, որտեղ Կոմիտասն է ծնվել, որբ 1894 թվականի Համիդյան ջարդերը, այս ամենը իրար հետ մի գեղեցիկ պատմություն էր նա գրել, որը մենք իրար հետ իրագործեցինք։ Ես ռեժիսորն եմ ֆիլմի, նաև պրոդյուսերներից մեկը, պրոդյուսերներից երկուսը, ուրեմն Ասկո Ակոբյանն է, որը մեծ հոլիվուդյան պրոդյուսեր է հայ, և Նիկ Վալելոնգան, որը նաև կանանչ գիրք ֆիլմ կար այս տարի, որը 3 հատ Օսկար և 3 հատ Ոսկե գլոբուս է շահել, հրաշալի ֆիլմ էր, նաև ինքն է պրոդյուսերներից մեկը։ Այստեղ մենք համագործակցել ենք Անևա Production-ի հետ, կներեք, էլի պետք է բոլոր անունները նշեմ, որտեվ գեղեցիկ չի լինի։ Ֆիլմը գեղարվեստական ֆիլմ է, եւ բոլորը խոսում են հատկապես արտասահմանում ապրիլի 24-1915 թվականների մասին, բայց երբևիցե չեն անդրադառնում Համիդյան ջարդերի մասին, որտեղից սկսել է մեր ցեղասպանությունը։ Այո, 1915-ը ընդամենը իհարկե ոչ, բայց իրենց համար ընդամենը ավարտն էր, վերջացնելն էր այն, ինչը իրենք չկարողացան վերջացնել 1894-ից վերջ։ Դա էլի շարունակվեց մինչև 1923 թվական, արդեն Աթաթուրքի ժամանակ։ Ներողություն, շատ կարևոր բան է, ցեղասպանությունն ամբողջը 1894-ից 1923 այդ ժամանակահատվածն են գրկում, որ 2 միլիոնից ավելի հայություն է ջարդվել, կոտորվել։ Եվ իհարկե շարունակվում է, փորձում են նրանք շարունակել այսօր Ադրբեջանի ձեռքով եւ այլն։ Ամենայն դեպս մեր ֆիլմը Կոմիտասի երաժշտությունն է, Կոմիտասի մանկությունն է ընդգրկում, եւ ցույց է տալիս, թե ինչպես էին հայերն եւ թուրքերը իրար հետ կողք կողքի հարևանորեն շատ գեղեցիկ, կարելի ասել, ապրում, մինչեւ այս անհասկանալի որոշումը, որ պետք է ինչ-ինչ պատճառներով հայերին բնաջնջել։ 300 000 հայ է մահացել Համիդյան ջարդերի այդ 2 տարվա ընթացքում։ Ռուանդա ջարդ գոյություն ունի Աֆրիկայում, որը մեծ նաև Օսկարակիր ֆիլմ էր երևի մի 10 տարի առաջ, Թերի Ջորջ, որը նաև Promise ֆիլմը նկարեց մեր հայկական ցեղասպանության մասին, ինքն էր սենարիստը այդ ֆիլմի, նորից 300 000 աֆրիկացի է մահացել։ Հա, Ռուանդայի ցեղասպանությունն էր։ Այո, ուզում եմ ասել, որ մեր փոքր ջարդ է համարվում Համիդյան ջարդերը, բայց ինչպես ասեցիք, այդ ընթացքում 2 միլիոն մինչև 23 թվականը, հա, 2 միլիոն հայ։ Եվ դեռևս ոչ մեկ, то есть մեծ բանով չեն ընդունել դա, այսինքն մենք չենք ստացել այն, ինչը մեզ հասանելի է
հոգեպես, ֆիզիկապես, հոգեպես մատերիալ ունեն։ Այս ֆիլմը Կոմիտասը ինձ համար չի խելագարվել, դա շատ կարևոր է, շատ կարևոր է ինձ համար, եւ դա ֆիլմի մեջ ակնհայտ նշում եմ ես։ Նա չենք ինձ համար չի կարելի ասել Կոմիտաս առանց Համիդյան ջարդերի, որովհետեւ նա դադարեց իր աշխատանքը, դադարեց եւ հեռացավ աշխարից հենց այդ ջարդերից եւ այդ մարդկային այդ չարությունից հեռացավ նա։ Դա ինձ համար շատ կարևոր էր, որ մարդիկ հասկանան։ Եվ իրականում այսօր Կոմիտասի երաժշտությունը եւ իրականում կոնկրետ Կոմիտասը ինչ է արել հայ երաժշտության համար, ցավոք սրտի մեծամասնությունը գոնե երիտասարդության կարելի ասել, եւ ինչու՞ չէ, մեծահասակ հայերի չգիտենք, որ նա Մեսրոպ Մաշտոցն էր, մեր երաժշտության, որ ինչու է դա կարևոր, որովհետեւ այսօր ամբողջ երկրագունդը եւ ամբողջ տիեզերքը վիբրացիա է, եւ մենք մեր երաժշտությունը շատ կարևոր է, մեր երաժշտությունը շատ հին երաժշտություն է, եւ սա շարականներից, Մաշտոցի ստեղծած, դեռ կան մինչեւ Մաշտոցը այդ գողթան երգերի, եւ ամբողջը, նու մինչ քրիստոնեությունից առաջ նույնիսկ հեթանոսական, հա, մենք երգեր ունենք, իսկ Կոմիտասը գետ, նո, Արտուր Շախնազարյանի հետ ենք աշխատել, երբ նրա հետ ենք խոսում, նա ասում էր, որ Կոմիտասը երբ գնում էր ինչ որ երգեր գրառելու գյուղերում, ասում էր, ես կուզենամ լսել օրինակ հողը հնձելու երգը, կարող եք երգել, ասում էին, բայց հողը հնձելու ժամանակը չի, չեն կարող երգել, ու նա սպասում էր, մինչև հողը հնձելու ժամանակը կգա, որ ժողովուրդը երգի այդ երգը, այսինքն ժողովուրդը շատ սուրբ է ընդունել երաժշտությունը, իրենց համար պարզապես դա զվարճանալու միջոց չէր, այլ շատ խորը դիեզերքի, երկրագնդի, Աստծո հետ կապ էր երգը, եւ դա ակնհայտ է այդ երաժշտության մեջ, այն երաժշտությունը, որ Կոմիտասը փրկել է, եւ շատ կարեւոր է, որ հասկանանք, թե ինչու են Եվրոպայում եւ արտասահմանում երաժիշտները եւ երաժշտագետները այդքան մեծառում Կոմիտասի։ Արմեն ջան, նշենք, որ ցանկացած եվրոպական դեմից, որ հնչել է Կոմիտաս, առաջին մրցանակ է ստացել։ Անպայման։ Դա պատահականություն չէ։ Իմ լավ ընկեր Սերգեյ Խաչատրյանը, երբ համերգը ավարտում է, բիս որպես, հա, երբ նրան չեն թողում բեմից հեռանան, նա նվագում է օրինակ ծիրանի ծառ կամ կռունգ սոլո ջութակով, եւ պարզապես ժողովուրդը կարանում այն մարդիկ, որոնք գիտեն, սպասում են, Գերմանիաներում շատ են հարգում եւ սիրում Կոմիտասին, եւ այն մարդիկ, որոնք չեն լսել, պարզապես ապշած են մնում։ Իրոք ֆենոմենը։ Չմոռանանք, հենց Գերմանիայում իր կենթանության օրոք մի շվիով ինքը առաջին մրցանակ ստացավ եւ առաջարկեցին մնալ շատ բարձր աշխատավորս եւ այլ եւ այլն, եւ ինքը վերադարձավ Հայնենիք։ Ես, Արման ջան, կուզանի մի շատ կարեւոր փաստ այստեղ նշենք։ Նշեցիք, որ ինձ համար Կոմիտասը խելագարված չէ։ Մենք մարդկությունն ընդհանրապես սիրում էքստրեմալ պահերը, Հիսուսին խաչի վրա տեսնել, Կոմիտասին էլ մենք սիրում ենք, սիրել ասել եմ չտեղ ինչի, նախընտրում ենք խելագարված այդ վիճակները ներկայացնել, բայց դրանից դուրս Կոմիտասը, սերիալ սիրող ազգ ենք, այո, Կոմիտասը մենք չենք կարողանում այնպես ներկայացնել, ինչպեսին ինքը կա, կարծում եմ ոնց որ ենթադրեցի ձեր ֆիլմը, հենց սա է նպատակ ունի, որ Կոմիտասը ներկայացնի։ Անպայման, ես ցույց եմ տվել Կոմիտասի մանկությունը, որ ինձ համար ավելի դրամատիկ եւ կարեւոր է, քան իր խելագարությունը։ Այո։ Որտեղից է նա սկսել, այդ ամեն ինչից ելնելով ինքն է կարողացել է հասնել այդ մեծ բարձունքների։ Դա ինձ համար շատ ավելի դրամատիկ եւ հետաքրքիր բան է։ Երկրորդը, ժամանակին չեն հասկացել, թե ինչ է նշանակում անգլերենով ասեմ PTSD,
post-traumatic stress disorder. Շատ անգամ դա ակնհայտ է պատերազմից վերադարձող տղամարդկանց մոտ, երբ որ նրանք տեսնում են մի բան, որը մենք, որոնք չենք եղել պատերազմի կյանքում, չենք կարող հասկանալ եւ տնից տեղից հեռու իհարկե, նրանք անում են, որովհետեւ պաշտպանում են մեր երկիրը, բայց նրանք գալիս են տուն եւ երբեք նույնը չեն, իրենք միայն գիտեն դա, եւ դա լինում է, երբ շատ մեծ ստրես է ապրում, որը ուղեղը եւ մարմինը պատրաստ չէ ընդունելու, եւ այն ստրեսերը, որը Սկոմիտասն է տեսել արդեն, ասացիք, չէ, 94 թվականից 1800 մինչև 23 թվականը, դա նու խայտարակ շատ բան է, եւ նա եղել է հենց այդ ամենի մեջ, իհարկե գնացել է Գերմանիա, եկել է, գնացել, եկել է, բայց նա եղել է այդ իր ընկերներին, մտավորականներին երկրի, տեսել է ինչպես տարել են, գլխատել են, կործանել են, կործրել են, եւ այդ ամենից ինքը նուրբ մարդ էր, չմոռանանք, նա արվեստագետ էր, նա ամեն ինչի մեջ երաժշտություն եւ գեղեցկություն էր տեսնում, նա չէր կարող, նա զինվոր չէր, որ դա կարողանար ինչ որտեղ ընդուներ եւ շարունակեր ապրել, նու նա գնաց բանի մեջ, ոնց որ փականները փակվեցին եւ նա որոշեց ապրել իր կյանքը միտեղ, որտեղ ապահով է, իր ներսում։ Ես դա եմ հավատում, եւ բժիշկներն էլ են դա այսօր, երբ նայում են Կոմիտասի հարցը, որ բժշկական բարձրացում է, իրենք ասում են 99% դա էր խնդիրը։ Այո, նա լռել է ուղղակի։ Լռել է ուղղակի։ Նու ստրեսի մեջ էր մատ։ Շատ հեռու է խելագարությունից, որտեվ այն մանկությունը, որ նա տեսել է, իր ամբողջ կյանքն էր ցեղասպանություն։ Այնպես չէ, որ նույնիսկ ինչու չէ ինձ ների իհարկե եկեղեցին, բայց նույնիսկ այն ամենի, ինչ նա ոչ թե եկեղեցու կողմից, այլ իր կոլեգաների կողմից հոգևորական, որ չէին հասկանում այդ ժամանակ, որտեվ ժամանակներն էր տարբեր, երբ նա երկերը գրառում էր սիրո մասին եւ նրան հալածում էին դրա համար, որը այսօր իհարկե շատ տարբեր է, բայց այն ժամանակ չէին հասկանում պարզապես։ Նու ինքը ամբողջ կյանքը հալածվել է եւ հասել է մի կետի, որ ոչ մեկ չէր կարող, իր տիպի մարդ չէր կարող դիմանալ։ Նու այդ է ինձ համար Կոմիտասի ճակատագիրը վերջնական, եթե իմ կարծիքով իհարկե։ Իսկ ինչ դերասանական կազմ են տրված, դուք ունեք դեր։ Ես ունեմ դեր, շատ երկար մտածելուց հետո ես վերջը որոշեցի խաղալ, այս սկզբանը չէի ուզում, որովհետև դժվար է համ ռեժիսոր, համ դերասան, բայց իմ դերը փոքր է, այնտեղ խաղում է Սամվել Թադևոսյանը որպես Կոմիտաս, խաղում է Սոսճանի Բեկյանը, խաղում է Տաթևո Ակիմյանը, Արևիկ Գևորքյանը, Արտաշես Ալեքսանյանը, Շաքե Թուխմանյանը, Ժան Նշանյանը, եւ իհարկե փոքրիկները, որը փոքր Կոմիտասը եւ իր ընկերները, նոր դերասաններ են, եւ շատ մի շարք շատ տաղանդավոր հայ դերասաններ, ամբողջ անձնակազմը հայ է, աշխատա թիմը, որ նկարահանման, մենք նկարել ենք ամբողջովին, կարելի ասել ամբողջովին չէ, 80-90% Ղարաբաղում, եւ նկարել ենք Հայաստանում, Ղարաբաղում, Երևանում, եւ նկարել ենք Թիֆլիսում։ Վստահ եմ, որ շատ հաջողված ֆիլմ է, քանի որ Օսկարակիր ֆիլմերի պրոդյուսերը հենց այնպիսի ֆիլմի համար չէր համաձայնվի պրոդյուսեր դառնալ։ Այո, այո, ինքը շատ է հավանել թեման, շատ է հավանել ֆիլմը, վերջերս նրանք, նա Իտալիայում էր մրցույթի ժյուրի էր ընտրված, որտեղ նա իտալացի է, եւ Ստիվեն Զելյանը մեր հայ աշխարհահռչակ Օսկարակիր սենարիստ, որը գրել է Շինդլերի ցուցակ, Շինդլերս Լիստ ֆիլմի, նրա հետ ժյուրի էր, եւ նա ասել է, որ գիտեք, դուք հայ եք, հա, մենք, ես ֆիլմ եմ նկարել, Հայաստան եմ եղել, ֆիլմ եմ նկարել հայ ձեր ջարդերի մասին, նա ապշած է մնացել, հիմա ուզեցել է ֆիլմը նայել, պետք է ուղարկենք, որ նայի, մի խոսքով ինքը շատ է հավանում այս ֆիլմը, հավանում է հայերին շատ եւ գտնում է, որ մի ազգ ենք, որ չենք ստացել այն մեզ հասանելի
արդարությունը, որը պետք է ստանանք։ Իսկ երբ հանդիսատեսի դատին ներկայացվելու։ Ամերիկայում հոկտեմբերի 22-ին Չայնիզ թատրոն, չինական, որտեղ բոլոր մեծ կարմիր գորգերն են լինում, կարելի այդպես ասել, եւ Հայաստանում կլինի ապրիլի 23-ին, ինչու Ամերիկայում առաջ, որովհետեւ ես ուզեցի ապրիլի հենց մեր եղեռնի օրերում այդ օրերի հիշելով ինչ եղել է, այդ օրերին լինի այստեղի պրեմիերան։ Եկեք, այսպես աշխարհում ամեն ինչ, չասեմ բիզնես, բայց ներկայացնելու խնդիր ունի։ Այո։ Հիմա նաև մեր այդ ֆիլմը պետք է կարողանանք աշխարհին ներկայացնել, որպեսզի ասելիքը տեղ հասնի։ Կարող ենք շատ լավ ֆիլմ եւ այլն, բայց մնա մի անկյունում, փակ։ Դա ընդունված կարգ է։ Կարողանում են հայերը հոլոկոստի մասին ֆիլմեր այդպես ներկայացնել եւ հուզել ամբողջ աշխարհին։ Կան այդ հնարավոր տարբերակները, որի վերջո աշխարհի հանրությանը հասնի այդ ֆիլմը եւ իր ասելիքը նրանց մեջ ձևավորի։ Անպայման, հենց Նիկ Վալելոնգայի պես մարդկանց հետ պետք է աշխատել։ Ցավոք, ասեմ, թե չասեմ, չգիտեմ, բայց կյանքը, ինչպես ասեցիք, դա պոլիտիկա է։ Պետք է ունենաս մարդ, որը այդ ֆիլմը տանի առաջ։ Եվ մենք ունենք, ու մենք որ ասում ենք, ոչ թե ես եւ մեր ֆիլմի անձնակազմը, այլ Հայաստանը ունի այս դեպքում մեկը, որը պատրաստ է ֆիլմը տանել մինչև վերջակետին հասցնել։ Լինի դա Օսկար, լինի դա Ոսկե գլոբուս, լինի դա Sony Classics, թե Universal, թե Steven Spielberg-ի գրասենյակին հասցնել, որ նա նայի անձամբ, կարևոր չէ, ինչ էլ լինի, դա Հայաստանի, այսպես ասած, քյարն է, որովհետև վաղը մյուսօր կուզենան գան Հայաստանում ֆիլմ նկարեն, տեղանքը կտեսնեն, որակը կտեսնեն ֆիլմի, դերասանական կարողությունները, հազար ու մի բան, որում էս պետք է, նաև ինչու չէ թեման, որը կարևորը, որ հասկանան ինչ է կատարվելու, եվրեյները գիտեն շատ լավ ինչ է կատարվել, շատ լավ, դրա մասին չէ խոսքը, բայց պետք է այդ մարդիկ, որը հասցնեն մինչև վերջ, ես ապրել եմ դրսում, ես աշխատել եմ դրսում, գիտեմ, թե այդպես է ամեն ինչ կատարվում, չես կարող պարզապես միայն տաղանդով շատ-շատ դժվար է հասնել, պետք է շատ լավ լինի բռնածդ գործը, բայց պետք է նաև ունենաս մեջք։ Ֆիլմը կարող է շատ ավելին անել, հատկապես ֆիլմը, քան ասենք տպագրված գիրքը, քան քաղաքական գործիչը դարումը, ասենք, իհարկե, պատմությունը այսօր գրում է Հոլիվուդը։ Այո, ցավոք սրտի ասեմ, որովհետև նու ժամանակին էլ թակավորները, որոնք հաղթել են պատերազմները, իրենք են գրել պատմությունը, գրել են գրքերում, բնականաբար պարտվող կողմը չի գրել, իսկ հիմա էլ ով ֆիլմեր է նկարում, նա գիրքով է կարդում այսօր, կարելի ասել Ամերիկայում ոչ մեկ, գրեթե ոչ մեկ։ Այո, այն մասսայականությունը չի կարող ունենալ ինչպես ֆիլմը, իհարկե, եւ այն ազդեցությունը, դրա համար էլ իրենց փականի տակ է, որ իրենք կարողանան իրենց պատմությունը գրեն, այնինչ իրենց է ձեռք տալիս, եւ այն մարդիկ, ովքեր իրենց վարձատրում են, որ իրենց պատմությունն էլ մտնի այդ պատմության մեջ։ Մենք կարողանում ենք այսօր Հայաստանում նկարանել այնպիսի ֆիլմեր, որ կարողանանք դրսում ցուցադրել, այդ ազդեցությունն ունենալ։ Իհարկե, մենք ունենք մի քանի շատ տաղանդավոր ռեժիսոր, մի քանի։ Իսկ հաճախ դժգոհում ենք, որ ֆիլմ արտադրություն չկա, ի՞նչն է պակասում, ի՞նչ է անհրաժեշտ։ Գումարը, Կարգին Նժդե ասաց, որ գումարը եւ գրիչը այդպես էլ ընկեր չդառան։ Ցավոք, դա է մեր խնդիրը, իսկ Հոլիվուդում կարողանում են համատեղել երկուսը, այսինքն իրենք մեծ մեծ բանով են նայում, 10 ֆիլմ են վերցնում, որից 8-ը գումար աշխատելու համար է, որպեսի այն երկուսի գեղարվեստական բնույթը ոնց որ օգնի, որ դրանք կարողանան իրականացվել, այն երկուսը, միշտ էլ այդպես է, իսկ մենք մեկ ֆիլմով, երկու ֆիլմով դժվար է դա անելը,
Մենք խնդիր ունենք իմ համես կարծիքով սցենարի։ Մենք խնդիր ունենք սցենարի։ Այսօր հոլիվուդյան մեծ կամ եվրոպական կամ, չգիտեմ, որևէ լուրջ ֆիլմ, որ նայում եք եւ տեսնում եք, որ ձեզ դուր է գալիս այդ ֆիլմը, միշտ նայեք, որ կտեսնեք, որ 99% գրված կլինի այսինչ գրքի հիման վրա, այսինչ նովելի հիման վրա, որտեղ այդ մարդիկ նստում են 10, 15, 20 տարի մի նովել են գրում, ամեն մի տարը ջնջում, նորից գրում, իրենց կյանքի իմաստը այդ 1, 2, 3 նովելն է։ Այդ նովելը, երբ դու իրանից իրավունքը վերցնում ես, գնում ես, դա արդեն ինքը շեդևր է, սխալվել է շատ դժվար է, իսկ մենք շատ անգամ 10 օրում սենար են գրում, դա կյանքում չի կարող լուրջ բան ունենալ, որովհետև սենարը դա հիմքն է շենքի, եթե հիմքը ամուր չէ, ինչքան գեղեցիկ դերասաններ, ինչքան գեղեցիկ շորեր, ինչքան գեղեցիկ ապարատուրայով ուզում ես նկարի ֆիլմը, ինքը փլվելու է մի օր։ Իսկ կինոգործիչներով, ասենք, հավաքվում եք, խորհրդակցում եք, ինչպես պատվիրել լավ սցենար, ինչպես ֆիլմը նկարանել, իհարկե ես մեր դերասանների տաղանդին երբեք չեմ կասկածել, որպեսզի կարողանանք ի վերջո շարժել, առաջ գնալ։ Մենք պետք է հասկանանք մի բան, որ ռեժիսոր հասկացողությունը չի կարող որոշել ծայր ամեն ինչը, ռեժիսորը իր աշխատանքն ունի, ռեժիսորը պետք է ունենա իր կողքին շատ ամուր պրոդյուսեր, որը նաև գեղարվեստական սկզբունքներ ունի, գործնական շատ լավ հասկանում է, ինչ պետք է արվի, ինչպես պետք է արվի։ Այդ ժամանակ շատ լինում է թիմ հասկացողությունը, իսկ Հայաստանում ռեժիսորն է անում ամեն ինչ, շատ անգամ ինչ մեր պայմաններից ելնելով կամ դժվարություններից ելնելով, իսկ ռեժիսորի գործը ֆիլմը նկարելն է, ոչ թե մնացած ամեն ինչ անելը։ Որքան հասկանում եմ, դուք ձեր ֆիլմի համար Հայաստանից գումարներ չեք վերցրել պետությունից եւ այլնից։ Ես երբեք գումարներ Հայաստանից չեմ վերցնում, իմ նպատակը կյանքում գումարներ Հայաստան բերելն է, ոչ թե տանելը։ Գուցե փորձենք այդ ճանապարհով էլի լավ ֆիլմեր ստեղծել։ Իմ կարծիքով դա միակ ճանապարհն է, որովհետև այսօրվա դրությամբ երկիրը այն վիճակում չէ, որ կարողանա իրեն թույլ տա այնպիսի գումարներ, որը պահանջվում է լավ, կարելի ասել, ֆիլմ նկարել, որտեվ լավ ֆիլմը ցավոք գումարներ է պահանջում, չնայած երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ պաշտպանության նախարարը Ուինստոն Չերչիլին ասեց, դուք բարձրացրել եք մշակույթի նախարարության բյուջեն, միգուցե բարձրացնեիք մեր բյուջեն, ասեց, հիմա միգուցե մշակույթը մեզ պետք է։ Ուինստոն Չերչիլը պատասխանեց ասելով, որ ինչու համար ենք մենք պատերազմում, դա այսօր մի քիչ հեռու է մեր հասկացողությունից, երբ որ մենք փորձում ենք, հացի խնդիր կա, դժվար է տնտեսապես քայքայված երկիր, ինչ դժվար է մտածել, բայց միգուցե կարող ենք հասկանալ, որ մշակույթը կսնուցի շատ ավելի կարևոր ինչ որ կետեր մեր մեջ, որը կարողանանք հետո այդ հացի խնդիրը ավելի հեշտ կդառնա մեզ համար։ Հենց դա է մտահոգողը, որ մենք առաջիկայում էլ այնպես միանգամից վերարկ չենք ապրելու, որպեսզի կարողանանք լավ ֆիլմեր նկարանել, հատկապես ֆիլմ արտադրությունը շատ տուժեց անկախության շրջանում, ինչպես նշեցիք, ֆինանսների բացակայության պատճառով, բայց պիտի ելք գտնենք, չմեռնի այդ ժանրը, այս է։ Ֆիլմ արտադրությունը չի մեռնի, մենք կարծում եմ հիմա գնում է դեպի լավը, կարելի ասել, որովհետև կարելի քանի 30 տարի է, չէ՞, որ մենք անկախ ենք, չհաշվենք, շուրջ 30, չհաշվենք, միշտ ասում ենք Մալյան եւ այդ ոսկե դարը հիշելով, այո, անցան հրաշալի ռեժիսորներ, դա մոռանանք, որտեվ դա շատ սովետական միությունը, սովետական միություն էր,
հիմա մենք ընդամենը 30 տարի է, որ մենք փորձում ենք այս դժվար ժանրը, հա, դժվար ժանրը շատնա, կարողանանք ինչ-որ քայլեր անել այդ ժանրում, և ես կարող եմ ասել իմ համեստ կարծիքով, որ մենք գնում ենք դեպի լավը, մի օրում չի լինում դա։ Կարևորը, որ գիտեք ինչն է, կարևորը, որ հանձնաժողով, երբ կազմվում է, որ ընտրում է որ ֆիլմերին ֆինանսավորել, որ ֆիլմերը լինի, չլինի, այդ հանձնաժողովը շատ ուշադրություն դարձնի սցենարին, շատ ռեժիսորները շատ չվերցնեն իրենց վրա, փորձեն այդ դժվարությունը կիսել իրենց գործընկերների հետ։ Մեզ մոտ մի քիչ այդ խնդիրը կա, բոլորը կարծում ենք, մենք բոլորս կարծում ենք, որ մենք մի քիչ փառաջանով ենք, բայց փառաջանովն էր փառաջանով։ Մենք պետք է մի քիչ ավելի գետնին կպած աշխատենք, փորձենք պարզապես շատ պարզ պատմությունը, շատ գեղեցիկ հուզիչ մի պատմություն, շատ նախընտրելի է, որ իրական լինի այդ պատմությունը, որովհետև շատ ունենք իրական հուզիչ, ցավալի, գեղեցիկ պատմություններ, չէ՞, մեր պատմության մեջ, որ այս ինչու՞ չէ վերադառնանք, փորձենք անդրադառնալ մեր թակավորություններին, իհարկե մեծ գումարների մեջ է հետեդակապված, բայց կարծում եմ հաջողված էր հերոսասերիալը հին արքաներ։ Կարծում եմ, ես վերջերս իմացել եմ, որ Domino Production-ն է նկարում Կիլիկիայի մասին, շատ նույն կոմպոզիտորն են աշխատում այդ գործի վրա, ինչպես մեր ֆիլմի, ես շատ ուրախ եմ, ողջունում եմ։ Լավ կլներ Տիգրան Մեծի մասին ֆիլմ, բայց ասացին հսկայական գումարները պետք։ Ե, հսկայական գումարները պետք, կոպիտ ասած, հսկայական գումարները կարելի է աշխատել, դա էլ կա։ Մի խոսքով, պետք է, իհարկե, պետք է փորձենք, շատ մեծ է, իմ ասելիքը սա է, որ պատմությունը մեր շատ մեծ է, նախընտրելի է իրական լինի դա, սցենարի վրա շատ մեծ ուշադրություն դարձվի, և գիտեք ինչ, մի քիչ վերահսկվի ռեժիսորի աշխատանքը, կներեն ինձ, իհարկե, իմ մեծ մեր ռեժիսորները, ես նկատի ունեմ ոչ նրանց, ես նկատի ունեմ այն որևէ ռեժիսոր, որը սկսնակ թեկուզ, որպեսի այդքան թույլ տվություն չտրվի նրա ձեռքը, այսինքն ամբողջ կարտերը մի հոգու ձեռքը սխալ է, պետք է կիսվի դա, պետք է կարծիք, խորհուրդ, օգնություն, քննարկում, առողջ, որպեսի մինչև պատրաստ չլինի չսկսել, իմանալ ինչ ենք անելու, երբ ֆիլմը ավարտված լինի։ Շատ անգամ ֆիլմը լսել ես, որ սցենարը վերջացած, ֆիլմը սկսել են արդեն, բայց երբ եղավ նախապատրաստականը, ֆիլմերը ցավալի է, որտեվ այդ բյուջեները գնում են, բյուջեները կորում են, հետո բյուջը չի հատկացվում մյուս ռեժիսորներին։ Խոսքի իմ մասին չէ, ես իմ ֆիլմերի գումարները դրսից եմ բերում, պարզապես, որ դուք հարցնում եք ինչն է խնդիր, ինչպես կարելի է, դա է, պետք է 1000 անգամ չափել, մեկ անգամ կտրել, դա է գաղտնիքը, իմ հասկանալով, իմ կարդալով, իմ ծանոթություններով մեծ հոլիվուդյան production-ների, նրանք տարիներով նախապատրաստում են և նոր նկարում են, իրենք կյանքում մի ամսում, երկու ամսում, երեք ամսում նախապատրաստականով, դա մեծ գումար է, ինչպես կարելի ասենք մի մեծ ռեստորանային համալիր, հա, ինչ-որ մի բիզնեսմեն, որը Հայաստանում երեք ամսում շուտ բացեր, չէր անի, որտեվ նա մեծ գումարներ է ներդնում, նա 1000 անգամ կչափեր, կխորհրդակցեր, կքննարկեր, թվաբանությունը կհասկանար, արդյոք այսքան, չգիտեմ, լավաշ ծախելով այսքան փոքր աշխատեմ ամիսը, չէ, նոր այդ գումարը։ Ասացիք, արդեն տեսնում եք դեպի լավը գնացող, դուք այս վերջին մեկ տարվա հատկապես փոփոխություններից հետո, դեպքերից հետո, տեսնում եք այդ լավը, որ… Շուտ է ասել էին կարծիքով։ Ես նաև գիտեմ, որ դուք և ողջունել եք այդ փոփոխություններ, և ինչպես ասում են, կանգնել եք Փաշինյանի մյուսների կողքին, որպես երիտասարդ արվեստագետ ջերմորեն։ Երբ այդքան իմ
ժողովրդից այդքան մարդիկ, որ պահանջում էին այդ փոփոխությանը, ես որպես արվեստագետ, որպես հանրային դեմք, կարելի ասել ինչ-որ չափով, ես իմ պարտականությունն էր իմ ժողովրդի կողքին կանգնել, ժողովուրդն է որոշում իմ կարծիքով, և ձեր հարցին պատասխանելով, իմ կարծիքով դեռ շատ շուտ է, մի բանը, որ մի ձև է գնացել 30 տարի, 28 տարի, 20, մի տարում շատ շուտ է, քիչ ինձ թվում է պետք է բոլորս համբերատար լինենք, և հիշենք, թե ինչի համար ենք մենք այդքան հոգով դուրս եկել փողոց, այն օրերը պետք է մենք հիշենք, և մի քիչ համբերատար լինենք։ Իսկ հիմա ինչով եք զբաղվում, հասնում եք օպերայում երգել? Ես արդեն շատ տարիներ, դրա համար երբ ներկայացնում եք, ուզում էի ձեզ ընդհատել, ես շատ տարիներ արդեն օպերայում չեմ երգում, նո օպերայով չեմ զբաղվում, ես արդեն դերասանություն, ռեժիսուրա, ներկայացումներ եմ բեմադրում, արդեն այս ֆիլմ եմ բեմադրել, և կարծում եմ, որ այդ ուղով կշարունակեմ, որովհետև դա ինձ մոտ, դա է ինձ ամենաշատը երջանկացնում, ես հասկացել եմ, ես շատ եմ ուրախ, որ ես այդ օպերային աշխարհը ես պատիվ եմ ունեցել տեսնելու, ապրելու, հասկանալու, որովհետև դա մեծ աշխարհ է, որը ինձ շատ բան է տվել, նու այս ֆիլմը նկարելու հետ կապված շատ է ինձ օգնել, իմ բեմադրությունների մեջ է շատ օգնում, նու մնացածն էլ Աստծուն կարելի է թողնել։ Հիմա նոր ֆիլմ պատրաստում եք, աշխատում եք։ Այս ֆիլմ եմ դեռ վերջացնում, ունեմ մի նոր ֆիլմի սցենար, որի վրա իդեան է դեռ մշակվում, բայց ինչպես ես ասեցի, իմ այդ ֆիլմը նոր կսկսվի մի 2-3 տարուց, ես պետք է սցենարը մշակեմ, շատ սցենարիստի հետ աշխատել և այլն, ունեմ 2 ֆիլմ, որը ուրիշ ռեժիսորների եմ օգնում բերել Հայաստան, որ նկարեն այստեղ։ Դրսի ռեժիսորներ։ Դրսի, այո, մեկը Կանադայից, կանադացի ռեժիսոր է, որը բանի մասին է, Խաչակիրների մասին ֆիլմ է, շատ մեծ, 1300 թվական, շատ հետաքրքիր ֆիլմ է, այնտեղ որպես պրոդյուսեր եմ ես, նու կարելի ասել պրոդյուսեր, օգնում եմ, որ այդ ֆիլմը Հայաստանում։ Իսկ ինչու Հայաստանում նկարանել, Խաչակիրների հետ կապվածությունն անցնել Հայաստանում։ Խաչակիրների մեծ պատմություն ունենք մենք, իհարկե, Հայաստանում Մետաքսիա ճանապարհի հետ կապված, բայց դա այս պատմությունը հայերի հետ կապ չունի։ Այս ֆիլմը քարտերը բացեմ ինչ առումով, որտեվ կարող է ինչ-որ հետաքրքրի ուրիշ պրոդյուսերների կամ ռեժիսորների հասկանալ ինչում նեղ հարցը։ Այս ֆիլմի սցենարը Անգլիայում $9 միլիոն գնահատեցին նկարահանելու Անգլիայում, իսկ ես այդ ֆիլմը մի քանի $100,000 եմ կարողանում իրագործել Հայաստանում, և ես ինչումն է ինձ համար դա կարևոր, որ ես նաև բերում եմ ֆիլմը Հայաստան և կարողանում եմ աշխատել ու ծաղկի իմ ոլորտը կինոարտադրության, ահռելի շատ մարդ աշխատանք է ունենում, դրսի ժողովուրդը հասկանում է, որ Հայաստանում ինչ տեղանք կա, կարող են գալ այստեղ և չնչին գումարներով, չնչին, այսինքն համեմատաբար դրսի հետ չնչին, չեմ ուզում ասել, որ մենք շահգործում ենք մեր հայ ժողովրդին, դա չի գերխնդիրը, բայց պետք է իրենք ունենան մի ստիմուլ գալու Հայաստանում։ Այո, հնարավորություն կտա վաղը էլի ֆիլմեր Հայաստանում նկարել և Հայաստանի մասին։ Ես կոչ եմ անում որևէ մեկը, որ եթե հիմա նայում այս հաղորդումը, որը ունի իր հնարավորություն ինչ-որ ազդեցություն թողնելու բանի հարկերից ազատվելու այն նկարահանող խմբերի, որոնք կարող են գալ Հայաստան, դա շատ մեծ բան է և շատ կարևոր է մեր համար որպես պրոդյուսեր, որ մենք կարողանանք դրսից ֆիլմեր բերել Հայաստան, որովհետև Վրաստանում դա գործում է հիմա, և իրենք գերադասում են գնալ Վրաստան, որովհետև Վրաստանը իրենց 25%, 30%, 20% գումար է վերադարձնում, այսինքն չի վերադարձնում, հարկերից ազատում են այն նկարահանող խմբերին, ովքեր գալիս են
նկարելու Վրաստանում։ Դրանով նա գիտակցում է, որ օգնում է իր ժողովրդին, չէ՞, որտեղ այդ խումբը պետք է սնվի, պետք է աշխատի, պետք է ապրի այդ երկրում, որտեղ իրենք նկարանում են, այսինքն մեծ գումարների հետ է կապված դա։ Երկիրը վերջապես մտնում մինչև միլիոն դոլար ամեն ֆիլմի հետ կապված։ Հուսանք դեղ կհասնի և պատկան մարմինները հաշվի կարը հենց այս։ Ես հույսով եմ։ Վրաստան օրինակին շատ կարևոր բան է դա։ Ես երկու ֆիլմի տեղ կարող էի 6 ֆիլմ արդեն բերել այս տարի, եթե դա գործ ուժի մեջ լիներ։ Եվ ոչ միայն ես, իմ ահագին գալեգաներ ունեմ, որոնց հետ մենք խորհրդակցում խոսում ենք եւ բոլորով հասկանում ենք, որ դա շատ ավելի հեշտ կլիներ ֆիլմեր բերելը, եթե դա գործեր։ Նու Խաչակիրների հետ այդ ֆիլմը այդ պատճառով Հայաստանում կնկարահանվի և շատ գեղեցիկ տեղանքով, ավելի ասեմ քան Անգլիայում, երբ ֆոտոները ուղարկեցինք, իրենց ֆոտոները ուղարկեցին ինչ էր իրենց պետք, մենք էլ համապատասխան ֆոտոներ իրենց ուղարկեցինք, իրենք ապշել էին։ Եվ մի հատ էլ ֆիլմ բանի մասին, 1947 թվականի հայրենադարձ, այդ սովետական միության ժամանակ կար այդպիսի շարժում, որ հետ էին կանչում հայերին, որպեսզի գան և օգնել վերակառուցել հայրենիքը։ Այո, ներգաղթներ, մեծ շրջաններ։ Դրա մասին է ֆիլմը, շատ շատ հանճարեղ սենար է, Ոսկե գլոբուս և Էմի հաղթած ռեժիսոր է, Ամերիկայից, ամերիկացի, Սան Ֆրանցիսկոից, որը այստեղ պետք է նկարվի դա։ Սենարը մեր հայ հեղինակը։ Ինքն է գրել հենց։ Բայց Հայաստանի ներգաղթի մասին։ Այո։ Շատ հուզիչ պատմություն է, ինքը ավելի շատ, նու այդ պատճառով է գալիս այդ գլխավոր կերպարը Հայաստան, բայց թե ինչ է կատարվում արդեն Հայաստանում, դա է հուզիչ էլի պատմությունը շատ։ Շատ լավ, մենք մեր զրույցը ամփոփենք կրկին ձեր անձին անդրադառնալով, 1978 թվականին ծնվել եք Երևանում, 2 տարեկանում, տեղափոխվել եք ընտանիքով Լոս Անջելես։ Այնտեղ կրթություն եք ստացել, 2 բարձրագույն կրթություն, եղել եք արդեն Ստրասբուրգի անվան դերասանական ստուդիայի ծմա անդամ, ձեր կյանքը ամբողջովին այնտեղ ձևավորվել է և որպես մարդ եք ձևավորվել Ամերիկայում, 2 տարեկանից մինչև 29 տարեկան, եթե չեմ սխալվում։ Չէ, 21 տարեկան, հետո գնացել եմ Վիեննա։ Հա, Վիեննայում եք շարունակել կրթությունը, ես 29-ը, որ Հայաստան, Վիեննայում նորից ստացել եք, ես 2 բարձրագույն կրթություն ստացել, նաև Վիեննան նկատի ունեի, դա օպերային։ Եվ որոշել եք վերադառնալ Հայաստան, ընդունվել Երևանի Կոմիտասի անվան կոնսերվատորիա։ Մագիստրատուրաս վերջացնելու, այս ուղելու փոքր ուղում ես որպես մարդ կազմավորվել եմ Հայաստանում։ Այդ մասին խոսեք, ինչու ասենք այնտեղ մեծ ապագա, մարդիկ երազում են այդպիսի կենսագրություն ունենան, որպեսզի դրսում, չգիտեմ, մեծ հաջողություն ու դուք որոշեցիք այդքանից հետո վերադառնալ Հայաստան։ Վերադարձա Հայաստան Բարսեղ Թումանյանի հետ ուսանելու համար, զուգահեռ ընդունվեցի կոնսերվատորիա, դա էր պատճառը Հայաստան վերադառնալու, և դրանից հետո արդեն Հայաստանը արեց իր բարի աշխատանքը, և ինձ ես հասկացա, որ ես հայ եմ։ Մի քիչ մեծ խոսքեր են դա, բարդ խոսքեր են, բայց այն մարդը, որը դրսում է մեծացել, չի կհասկանա ինձ, այն մարդը, որ այստեղ է մեծացել, այդքան էլ չի հասկանա, որովհետև ինքը արդեն գիտի ով է, ինչպես է, իր արմատներին մոտիկ է։ Ես չեմ ամաչում դա ասել, որ ես երբեք Հայաստան, ես նոր հասկացա, իսկ արմատները շատ կարևոր են, արմատները ամենակարևոր բանն են, որովհետև դու ինքդ քեզ գտնելու համար դու պետք է հասկանաս, որտեղից ես եկել, ով ես դու։ Եվ ես որ ասում եք ձևորվել եմ Հայաստանում, ես նկատի ունեիք արդեն Հայաստան գալ, այդ արդեն լուրջ հասուն երիտասարդ տարիքում, նոր իրականում ձևորվել Հայաստանում։ Այո, ավելի լավ է ուշ, քան երբեք։
ամեն մարդ ունի ճակատագիրը եւ ամեն մարդ գտնում է ինքն իրեն երբ ժամանակն է, երբ Աստված գտնում է դիեզերքը գտնում է, երբ որ նա պետք է ինչ-ինչ պատճառներով գտնի ինքն իրեն եւ իհարկե ընթացքում կորցնում էլի գտնում։ Եվ կարելի Հայաստանում ապրելով էլ դառնալ համաշխարհային մշակույթի արվեստի մաս, այնտեղ ներդրում ունենալ։ Շատ-շատ մեծ օպերային երգիչներ ունենք, որոնք Հայաստանից են գնացել, այսպես շարունակում են Հայաստանում ապրել, նրանք գնում են դրսում, երգում են, մեծ գումարները եւ փառքը եւ հարգանքը ստանում եւ գալիս են հետ վերադառնում են Հայաստանում են իրենք ապրում։ Դա եթե դու հասնելու ես մի մեծ բանի, կապ չունի ու որտեղ ես ապրում, կհասնես։ Պարզապես պետք է հավատալ, աշխատել եւ հավատարի մնալ սկզբունքներիդ։ Դա է կարեւորը։ Ոնցես դերացիկ վերջաբանով էլ դիտակ ավարտել մեր զրույցը։ Շնորհակալություն մեր հարավերն ընդունելու համար։ Ձեզ շնորհակալ։ Հիշեցնեմ, ժամադրատարի եթերում զրուցեցինք դերասան Արման Նշանյանի հետ։